Վերահսկիչ պալատի նախորդ տարիների աշխատանքի շնորհիվ կենսաթոշակների համակարգը, որը կազմում է բյուջեի ծախսային մասի 30%-ը, դարձել է անխոցելի, ասում է Իշխան Զաքարյանը։ Այժմ դիտակետում գնումների գործընթացն ու նախահաշվարկ նախագծային աշխատանքներն են։ Դեռ սեպտեմբերին Հանրապետության նախագահը նշել էր, ուրճացվում են նախահաշիվները և արհեստականորեն բարձրացվում գները։ Շուկայում գները 2-3 անգամ ավելի էժան են, քան պետական բյուջեյով ձեռք բերված ապրանքների գները։ Կամ ինչպես հասկանալու երևույթը, երբ որ շինարարությունը վերջին տարիներին 2-3 անգամ ավելի թանկացել է։ Ապրանքը նույնն է գինը իրականում և նախահաշվարկում տարբեր, Վերահսկիչ պալատի նախագահը կոնկրետ օրինակ է նշում։ Շինարարության մեջ ենթադրենք սովորական մետաղալարը, որ օգտագործվում է հոսանքի արտադրության համար, ցանկացած քաղաքացի կարող է գնալ շուկայից 1000 դրամով կամ 1010 դրամով գնել։ Բայց մի դեպքում մենք գործ ունենք, երբ որ պետական բյուջեից այդ նույն լարի 1 մետրի համար տարել են 35000 դրամ գումար։ Մեղավորներին գտնելը բարդ է, հաճախ արթանում են, թե նախահաշիվն է այդպես ներկայացվել, գների այդ շեմն է նշվել։ Իրավիճակը շտկելու համար Վերահսկիչ պալատը անցել է նոր մեթոդի։ Հիմա նախարարությունների բոլոր ֆինանսական հայտերը նախապես են ուսումնասիրելու։ Իշխան Զաքարյանը ասում է, փորձելու են կանխել ատկատներ կոչվող արատավոր երևույթը։ Նա մի շարք կազմակերպությունների ներկայացուցիչների արդեն զգուշացրել է աշխատել ազնիվ։ Հակառակ պարագայում հստակույնս պատժվելու են բոլոր այն մարդիկ, ովքեր փորձել են այսուհետ ուրճացրած նախահաշիվներ եւ այլ կիրառել։ Պատգամավորները հետաքրքրվում են, ինչպես որոշել հաստատուն գին, եթե շուկան ազատ է։ Մենք կարող ենք հանդիպել այդպիսի դժգոհությունների, տեսնում ենք, ասենք, օրինակ, երկու կազմակերպության գին հայտարարում է չկայական։ Կարծում եմ, որ մեր մոտ կարող է ընդունելի լինի պետական զսկիչ գներ համակարգի, քանի որ մենք գիտենք, որ ենթադրենք քլորամինի լուծույթը բոլոր դեղատներում վաճառվում է 270 կամ 250 դրամ, չի կարող պետական գնումներով գնվել 550 կամ 600 դրամով։ Հանրապետության նախագահը հանձնարարել էր արագ և արդյունավետ աշխատել, խախտումները հայտնաբերելու համար 2-3 տարի չսպասել, վերահսկել ոչ միայն նախորդ, այլև ընթացիկ գործերը։ Իշխան Զաքարյանը վստահ է, նոր մեթոդով խնդիրը կլուծեն, անկախ նրանից, թե քանիսի տրամադրությունը կընկնի։ Աննա Գրիգորյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։